Պարոն Ռուբինյան, ներքաղաքական դիսկուրսում հատկապես այս օրերին շատ է խոսվում արտահերթ խորհրդանական ընտրությունների հավանականության կամ արդեն չհավանականության մասին։ Ձեր անձնական դիրքորոշումը որպես քաղաքական գործչի որն է, պետք է գնալ խորհրդանական ընտրությունների։ Ըստ իս տրամաբանությունը շատ պարզ է, ընդդիմության մի հատված պահանջում էր իշխանափոխություն մեծ հաշվով։ Մեծամասնությունը քաղաքական առաջարկել է հետևյալը, եթե իրենք իրոք ուզում են իշխանափոխություն եւ վստահ են, որ իշխող ուժը չունի քաղաքացիների վստահությունը, կարող ենք քննարկել արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու տարբերակը, որը համանդրական ճանապարհն է։ Ընդդիմության ներկայացուցիչները ըստ էության մերժել են այս առաջարկը։ Ինձ համար անհասկանալի տրամաբանությամբ, որովհետև կարծում եմ քաղաքագիտորեն այդքան էլ հասկանալի չէ, երբ իշխանափոխություն պահանջող ընդդիմությունը հրաժարվում է ընտրություններից, այսինքն չի ուզում, որպեսզի ընտրություններ տեղի ունենան եւ հետեւաբար, բայց առաջարկը բաց է, այսինքն առաջին հերթին խորհրդարանական, երկրորդ հերթին արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերը կարող են ընդունել այդ առաջարկը եւ արտահերթ ընտրությունները տեղի կունենան։ Եթե նրանք չեն ընդունում այդ առաջարկը, կարող է նաեւ մեկնաբանություն լինել, որ այդ առաջարկը չընդունելով իրենք ըստ էության արձանագրում են իրենց պարտությունը ընտրություններում, որովհետեւ իրենք փաստացի խոստովանում են, որ իշխող ուժը շարունակում է քաղաքացիների վստահությունը ունենալ կամ առնվազն չեն վիճարկում փաստացի այդ փաստը, այդպես է ստացվում։ Եվ հետեւաբար իշխող ուժի որոշմանն է մնալու, եթե ընդդիմադիր ուժերը չքննարկեն կամ չհամաձայնեն այդ օրակարգին։ Ընդհանրապես ես կարծում եմ ընտրությունները իմաստ ունեն, եթե դրանց շուրջ կա կոնսենսուս, որովհետև եթե այնպես ստացվի, որ միայն իշխող ուժն է խորհրդարանական ուժերից, եթե միայն մեծամասնությունն է ուզում ընտրություններ, ապա պետք է քննարկել կա արդյոք դրա մեջ իմաստ, թե ոչ, ես որևէ պնդում հիմա չեմ անում։ Ձեր գործընկերներից որոշները, օրինակ ասում են սեփական վարկանիշը չափելու համար իմաստ չկա գնալ արտահերթ ընտրությունների։ Կարծես ձեր դիրքորոշումն էլ է հանգում, այդ նույն կետի։ Առնվազն պետք է այդ դեպքում քննարկել դրա նպատակահարմարությունը։ Դա այն պայմաններում, երբ ընդդիմությունը մերժում է ընտրություններ անցկացնելու գաղափարը, եթե չի մերժում, կլինեն ընտրություններ։ Խորհրդարանական ձեր ընդդիմադիր գործընկերների օրակարգում այդ հարցը չկա, երկուսի դեպքում տարբեր պատճառաբանությամբ Լուսավոր Հայաստանը ասում է ձևավորվի ժամանակավոր կառավարություն վարչապետյալ թեկնածուով, Բարգավաճ Հայաստանն էլ ասում է, երբ դեռ շիրիմները թարմ են, մարդկանց վիշտը տաք է, աճումները այսպես ասած չեն սառել, չպետք է գնալ արտահերթ ընտրությունների։ Դուք այս պատճառաբանությունների հետ հաշտ եք, այսպես ասած։ Ոչ, ինձ համար այս պատճառաբանությունները հասկանալի չեն, նախ ոչ ոք չի խոսել հենց վաղ ընտրություն անելու մասին, այո, կարող է լինել պատճառաբանություն, որ պատերազմից դեռ քիչ է անցել, դեռ կան հարցեր, ռազմագերիների հարցը, աճումների փնտրտուքի հարցը, բայց կարելի է խոսել այլ ժամկետների մասին։ Ի վերջո վարչապետի առաջարկը վերաբերում է 2021 թվականին։ Եվ այս առումով կարծում եմ այդքան էլ տրամաբանական չէ։ Ըստ էության իմ գնահատականը նույնն է։ Կա ընդդիմություն, որը պահանջում է անհապաղ իշխանափոխություն եւ որը մերժում է ընտրություններ անցկացնելու գաղափարը։ Կարծում եմ սա տրամաբանական չէ։ Այսօր կամ վաղը հենց այս թեմայով նախատեսվում է արտախորհրդանական ուժերի լիդերների, այսպես ասած, հանդիպումը, հոսքը Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Ծառուկյանի, Վանեցյանի եւ Իշխան Սաղաթելյանի հանդիպման մասին է, ասում են, թե պետք է քննարկեն արտահերթ ընտրությունների օրակարգը։ Ձեզ հետ այս թևից եղել են որոշակի քննարկումներ։ Բարգավաճ Հայաստանի հետ հանրայինորեն լուսաբանված հանդիպում է եղել, այլ հանդիպման մասին ես տեղյակ չեմ։ Այս թևի մասնակցությունը հնարավոր արտահերթ ընտրություններին իշխանություններին կարող է կաշկանդել։ Ոչ, իշխանություններին ոչինչ չի կարող կաշկանդել, որովհետև 2018 թվականի Թավշյա հեղափոխության ձեռքբերումը ամենակարևոր ես համարում եմ այն, որ
այսուհետ Հայաստանում իշխանություն ձևավորելու է միայն եւ միայն ժողովուրդը եւ նաեւ մեր համար մեկ պարտականությունն է ապահովել, որ դա միշտ լինի այդպես։ Պարոն Ռուբինյան, օրերս Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն էր հարցազրույց տվել եւ նշում է իր բառերն են մեջբերում մասնակցելու ենք ընտրություններին եւ կրելու ենք։ Չեք կաշկանդվում, որ նման հայտարարություն է անում։ Իսկ ինչու պիտի կաշկանդվեմ։ Տարբեր քաղաքական գործիչներ տարբեր հայտարարություններ են անում իրականությանը համապատասխանող կամ չհամապատասխանող, տեղ-տեղ խոսում են իրենց երազանքների մասին, որոնք կարող են իրականանալ, կարող են ամենայն հավանականությամբ եւ չիրականանալ։ Մարտահրավեր նետելու նման էր նրա այդ արտահայտությունը։ Ես խնդիր չեմ տեսնում։ Պարոն Ռուբինյան, օրերս նաև մամուլը գրեց, այնուհետև ձեր խմբակցության պատգամավոր Վահագն Հովակիմյանն էլ հաստատեց, որ քննարկվում էր խորհրդարան ինքնալուծարելու, սահմանադրական փոփոխություն անելու հարցը, ինչը դեռ գաղափար էր, ոչ թե նախագիծ։ Դուք ինքներդ կողմ եք նման մեթոդով խորհրդարան ինքնալուծարման գնալու։ Ես այդ քննարկման ժամանակ Երևանում չեմ եղել, Ստրասբուրգում էի, չեմ մասնակցել քննարկմանը, հետեւաբար հիմա չեմ կարող կարծիք հայտնել։ Տեսեք, Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուքյանը կարծիք է հայտնում, որ եթե իշխանությունը համաձայնի ժամանակավոր կառավարության եւ ինքը առաջադրվի որպես վարչապետի տեխնացու, ապա շատ հավանական է ընտրվի, որտեղ ասում է իշխանության չուզելը այդ ճանապարհով գնալ ժամանակավոր կառավարություն ձևավորել այլ վարչապետով, դա է հուշում, որ իմ քայլս երևույթին վստահ չէ իր պատգամավորների քվեների մեջ։ Հարցը բաժանենք երկու մասի։ Նախ, ժամանակավոր կառավարություն։ Հարց եմ տալիս։ Ինչու։ Ինչի համար, ում մանդատով։ Հակադարձում են, որովհետև կշարունակեք, ասում են պարտվել է պատերազմում այս իշխանությունը, հետևաբար պետք է հրաժարական տա, գա ժամանակավոր կառավարություն։ Հակադիր հարց եմ տալիս։ Եթե իրենց տրամաբանությամբ իշխանությունը պարտվել է վատն է, դավաճան է, ազգագործան է, օր առաջ պետք է ազատվել։ Իշխանությունը առաջարկում է շատ հստակ, լեգիտիմ, լեգալ ճանապարհ։ Գնանք ընտրությունների, ժողովուրդը թող որոշի, ազգագործան է, դավաճան է եւ այլն օր առաջ պիտի հեռանա, իշխանությունը թե հակառակը պիտի մնա։ Գնահատական տա եւ մեծամասնությանը, եւ ընդդիմությանը, բոլոր։ Հարց եմ տալիս, եթե իրենք խոսում են ժամանակավոր կառավարության մասին, կամ խոսում են նրա մասին, օրինակ Էդմոն Մարուքյանը ընտրվի վարչապետ, չգիտեմ, Վազգեն Մանուկյանը ընտրվի վարչապետ։ Հարց եմ տալիս, ում մանդատով։ Ես ճիշտ եմ հասկանում, որ իշխանությունը առաջարկում է տարբերակ, որով ժողովուրդը կընտրի եւ կընտրի կառավարող ուժին, որը կձևավորի կառավարություն, որը կընտրի վարչապետ։ Իսկ ընդդիմությունը առաջարկում է տարբերակ, որով ժողովուրդը չի ընտրելու։ Ճիշտ եմ հասկանում։ Ժողովրդի ընտրած խորհրդարանն է ընտրելու։ Չէ, բայց ես ճիշտ եմ հասկանում, որ ընդդիմությունը ասում է, կան նոր իրողություններ։ Հետևաբար այս նոր իրողություններում պետք է այնպես անել, որ կառավարությունը ձևավորվի եւ վարչապետ ընտրվի ոչ թե ժողովրդի կամքով, այլ X քանակությամբ մարդկանց կամքով։ Սա ինձ համար անընդունելի եւ դատապարտելի։ Ճիշտ չեք համարում արդյոք պատերազմից հետո վարչապետի այլ տեխնացու սեփական թիմից առաջադրել եւ ընտրել, որտեվ կարծիք կա, որ այդ կերպ հնարավոր է մարդկանց ցասումը ավելի նվազ լիներ, երբ Նիկոլ Փաշինյանի փոխարեն վարչապետի աթոռին պատերազմից հետո լինել այլ մեկը։ Մեր քաղաքական թիմը ու իր լիազորությունների շրջանակներում է գործում։ Մեր քաղաքական թիմը հաղթել է 2018 թվականի ընտրություններին իր նախընտրական ցուցակով, որը գլխավորել է Նիկոլ Փաշինյանը։ Ինչ վերաբերում է ցասմանը, դա էլ երկու մասի է պետք բաժանել։ Եթե ցասում ասելով դուք նկատի ունեք օբյեկտիվ շոկը, հիասթափությունը, վախերը, անհանգստությունը, ցավը, կորստի, որը հանրության շրջանում կա, այդ թվում եւ իմ։ Դա օբյեկտիվ իրականություն է, դա պատերազմի օբյեկտիվ, արդյունքի օբյեկտիվ, արդյունքից բխող օբյեկտիվ իրականություն է եւ մենք ամեն ինչ կանենք, որպեսզի այս իրականությունը հնարավորինս լավը դառնա մեզ համար, այսինքն շտկվի։
Բայց եթե ցասում ասելով նկատի ունեք այն մարդկանց խմբերին, որոնք ատելության խոսք են տարածում, որոնք իբր թե տարիներ շարունակ բողոքում են սև սպիտակից, բայց իրենք են ամենամեծ սև սպիտակություն մտցնողը, ովքեր բացեիբաց վիրավորում են, հայհոյում են ժողովրդին, այդ մարդկանց ցասումը ոչինչ չի մեղմելու, որովհետև այդ մարդկանց ցասման աղբյուրը ոչ թե պատերազմն է, այլ պատերազմն է եւ պատերազմի արդյունքը, այլ իրենց ղեկավարների իշխանության կորուստը։ Եվ կրկին վերադառնալով այն թեմային, թե ինչպես պիտի Հայաստանում ներքաղաքական կայունություն լինի, իդեպ ես կարծում եմ, որ համեմատաբար վերջին ամիսներից հետո ինչ որ առումով կա կայունություն, բայց դրա ճանապարհը կրկին մեկն է՝ արտահերթ ընտրություններ։ Եվ կրկին պետք է ասեմ, որ ինձ համար շատ տարօրինակ է, որ ընդդիմադիր ուժերի մեծ մասը, իհարկե կան բացառություններ, դեմ են արտահերթ ընտրությունների։ Ռուբինյան, նախորդ հարցի երկրորդ հատվածը կարծես թե մոռացաք մեկնաբանել խոսքը իմ քայլում արկա, այսպես ճակերտներում ասած խմորումների մասին է, հա, երբ Մարուքյանը ասում է, որ իմ քայլում գուցե վստահ չեն, որ հնարավոր է, այսինքն իրեն էլ ընտրեն, եւ հարցի մյուս բաղադրիչն էլ այն է, որ այս ընթացքում եղան խմբակցությունից դուրս եկողներ կամ մանդատը դնողներ։ Իմ քայլում կարծում եմ վստահ են, որ պարոն Մարուքյանին չեն ընտրի, սկսենք դրանից, եւ այո, իմ քայլը խմբակցությունը լքել է 5 պատգամավոր, պետք է ասեմ, որ այդ պատգամավորներից մի քանիսը փաստացի արդեն իսկ իմ քայլը խմբակցության հետ շատ քիչ ընդհանուր բաներ ունեին, դեռ շատ առաջվանից, այսինքն իմ քայլը խմբակցության ձևավորումից երևի 2 օր անց արդեն իսկ այդպես էր, ես կարծում եմ, որ հաշվի առնելով այն փաստը, որ այդ պատգամավորները պատգամավորական մանդատ են ստացել իմ քայլը խմբակցության նախընտրական ցուցակով, իսկ Հայաստանում պետք է նշեմ, որ մեծամասնական ընտրական համակարգ չի գործում, գործում է համամասնական ռեյտինգային ընտրական համակարգ։ Ես կարծում եմ, որ եւ ես դրա մասին մեկ անգամ խոսել եմ, որ այդ պատգամավորները առնվազն պիտի բացատրեն իմ քայլը դաշինքի ընտրողներին, որոնց քվեով իրենք հայտնվել են խորհրդարանում, թե այժմ ինչ մանդատով են շարունակում գործել եւ խոսքը ամենևին թղթաբանության մասին չէ, այսինքն չեմ ասում փաստաթղթորեն ինչ են գործում, քաղաքականապես։ Եվ ես գնահատական իրենց քայլի կարծում եմ ընտրողները եւ ժողովուրդը տալիս է եւ կտա, բայց մեծ հաշվով իմ քայլը խմբակցությունը շարունակում է լինել միասնական 83 պատգամավորով ունենալով մեծամասնություն եւ իմ քայլը խմբակցությունը չհաշված այդ մի քանի պատգամավորներին, որոնք լքել են խմբակցությունը, շատ պինդ է։ Ռուբինյան, պատերազմի առաջին իսկ օրերից մոտ 1-2 շաբաթ անց Նիկոլ Փաշինյանը արդեն խոսում էր դավաճանների մասին։ Պատերազմից հետո հիմա բոլորն են խոսում դավաճանների մասին, թե իշխանությունը, թե ընդդիմությունը, բոլորը որտեղ գնում ես դավաճանության մասին են խոսում։ Հիմա ի վերջո ժողովուրդը, հասարակությունը, մենք բոլորս երբ ենք իմանալու դավաճանությունների մասին, եթե դրանք իրոք եղել են։ Ես կարծում եմ, սա նույնպես պետք է բաժանել հարցը երկու մասի։ Օրինակ դավաճանություն կարող է լինել բառիս քրեական իմաստով, երբ որ նպատակաուղղված ինչ որ մարդիկ օրինակ խարխլում են դիրքերում զինվորների ոգին կոչ են անում լքել դիրքը եւ այլն։ Սա բառիս բուն իմաստով դավաճանություն է եւ այդպիսի դեպքեր եթե եղել են, կարծում եմ քննությունը ցույց կտա։ Եթե խոսքը ավելի լայն իմաստով դավաճանության մասին է, ինչի մասին ճիշտ եք նկատել, խոսում եմ բոլորը։ Ես կարծում եմ, եթե անկեղծ, սա արդյունքն է այն շոկի, որը բոլորը ապրել են պատերազմի արդյունքում, որովհետև եթե նույնիսկ նայեք հայոց պատմությունը օրինակ։ Ես հիշում եմ, երբ որ ես դպրոցում պատմություն էի սովորում, երևի մի 4 դասը մեկ մոտավորապես այսպիսի մի բան էր, ասենք հայ իշխանը կամ հայ թագավորը կամ թագուհին այսինչ բերդում էին, թշնամին պաշարել էր բերդը, ամիսներ շարունակ չէր կարողանում գրավել, բայց հետո դիմեց
նենգության եւ ինչ որ դավաճանի շնորհիվ գրավեց Բերթը, որովհետեւ միշտ հեշտ է նշանակել դավաճան, վերջ, սա է դավաճանը, սրանք են դավաճանները, մենք ոչ մի դեպքում չենք պարտվի, բայց սրանք են դավաճանները եւ պարտվեցին։ Վինյան հակամա հիշեց։ Դա հեշտացնում է մարդու նախ ցավի հետ համակերպվելը, պարտության հետ համակերպվելը, բայց դա դժվարացնում է մտածելը։ Ես կարծում եմ ավելի լավ ճանապարհ է ոչ թե փնտրել մեղավորներին, այլ փնտրել մեղքը։ Մեր արյալ երկրի ղեկավարների մեղքը, ներառյալ իմ մեղքը, բայց փնտրել մեղքը ոչ թե մեղավորին, որովհետև մեղավորին գտնում եւ նշանակում ես, իսկ մեղքը պետք է վերլուծել։ Ես կարծում եմ մենք որպես հանրություն չառանձնացնելով ոչ մեկի, բայց առաջին հերթին իհարկե քաղաքական ղեկավարներին եւ քաղաքական գործիչներին բոլոր ժամանակների պիտի վերլուծենք մեր նորանկախ, անկախությունից հետո Հայաստանի մեր կյանքը, մեր որոշումները, մեր հանրային դիսկուրսները, մեր երազանքները, արդյոք դրանք իրականությանը համապատասխանել են թե ոչ, մեր գործողությունները եւ այսպես շարունակ, նաեւ քայլեր, որոնք քրեական են իրենց էությամբ եւ այսպես շարունակ։ Պատմական ձեր օրինակը կարծես այսօր էլ է տեղին, որտեվ թե բերդ ունեինք, թե կորցրած բերդ ունեինք, խոսքը Շուշիի մասին է, հասկացաք։ Կարող ենք ենթադրություններ անել, ձեր խոսքը տանում էր արդյոք դրան։ Չէ, իմ խոսքը տանում էր նրան, որ այո, նման է նրան, որ միշտ ընդհանրապես մեր պատմական դիսկուրսում էլ կենտրոնանում ենք նրա վրա, որ չէ, եթե այսինչը գրավել է կամ եթե պարտվել ենք, ուրեմն եղել է դավաճանություն։ Ամենևին չբացառելով, որ եղել են դավաճանության դեպքեր։ Ես ասում եմ, որ ավելի ճիշտ ճանապարհ է ընդհանրապես հստակեցնեմ, միանշանակ պիտի քննվի, պիտի ճշմարտությունը իմացվի, եթե եղել են դավաճանություններ, պիտի իմացվի, եթե ես եմ դավաճանել, պիտի իմացվի, եթե մյուսն է դավաճանել, պիտի իմացվի, եթե այլ գործիչներ են, չգիտեմ, ընդդիմադիր գործիչներ են դավաճանել, պիտի իմացվի, բայց հանրային դիսկուրսի առումով ավելի օգտակար ճանապարհ է կարծում եմ վերլուծել բուն պատճառները, ինչը բերեց պատերազմի, արդյոք մեր բանակը պատրաստ չէր, եթե պատրաստ չէր, ինչու պատրաստ չէր, քաղաքականապես, արդյոք մենք այս 94 թվականից սկսած բանակցությունները բոլոր փուլերում ճիշտ ենք տարել, թե սխալ ենք տարել, եւ այսպես շարունակ։ Պատճառների մասին իհարկե բավական երկարատև աշխատանք է պետք, հիմա հարցը գուցե հիպոթետիկ հնչի, բայց ամեն դեպքում դուք դիվանագիտական կորպուսի հետ եք հիմնականում աշխատում եւ միշտ նշում են, որ 2.5 տարում իշխանությունները մսխեցին այն բալանսը, որ թողել էին նախկինները, որ եղան հայտարարություններ, որոնք որ վատ անդրադարձան եւ պատճառ եղան, որ պատերազմը սկսվի։ Ձեզ համար ինքներդ որ թերթում եք, վերլուծում եք, մտածում եք, դիվանագիտությունը որտեղ էր թերացել կամ գուցե սայթաքել։ Նախ ես ասեմ, որ անհնար է բանակցային process-ի մի հատված տարանջատել մյուս հատվածներից։ Դա վերաբերում է եւ վերջին 2.5 տարվան, եւ դրան նախորդող ցանկացած 2.5 տարվա ժամանակահատվածի։ Դրանք անբաժանելի process-ներ են, որոնք մեկը բերում է մյուսին։ Երբ որ ասում են օրինակ մսխել եք բալանսը, արդյոք դա նշանակում է, որ նախկին իշխանությունները իրենց բալանսնել էին մսխել օրինակ 2016 թվականին, երբ որ եղավ ապրիլյան պատերազմը։ Երբ որ օրինակ ասում են պատերազմը սկսեց, որովհետև Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր Արցախ Հայաստանը եւ վերջ։ Դուք գիտեիք, որ Սերժ Սարգսյանը եղել է ժամանակ, երբ որ նույնպես արել է նմանատիպ հայտարարություն, գուցե ոչ բառացի, բայց միտքը նույնն է։ Կամ Սարգսյանը ասում էր աղդամ իմ հայրենիք չէ, դա էլ կա։ Դա էլ կա։ Կամ արդյոք 2016 թվականի մարտին Սերժ Սարգսյանը այդպիսի բաներ ասել, որ սկսեց ապրիլյան պատերազմը։ Չէ, ես այստեղ մի ուրիշ խնդիր եմ տեսնում։ Ես տեսնում եմ, որ կրկին մեր քաղաքական խոսույթ դիսկուրսը ավելի շատ մեղադրական է մեզ ասելով նկատի ունեմ իշխանությանը միայն։ Այսինքն մենք մեր ներսում մեզ ենք մեղադրում։ Քան թե թշնամու։ Եկեք չմոռանանք, որ ոչ մի հայ, ոչ մի հայի վրա չի հարձակվել։ Ադրբեջանն է Թուրքիայի աջակցությամբ հարձակվել Արցախի եւ Հայաստանի վրա։ Սա միշտ պետք է հիշել։ Եվ օրինակ, երբ որ Ռոբերտ Քոչարյանը իր հարցազրույցում ասում է,
Նիկոլ Փաշինյանն արեց ամեն ինչ, որպեսզի պատերազմը անխուսափելի լինի, կամ ասում էր, որ նա հրահրեց պատերազմը, դա նախ անընդունելի է ցանկացած հայկական գործչի համար, որ այդպիսի բան ասի։ Եվ կրկնակի անընդունելի է, երբ որ դրա մասին խոսում է մարդ, որը նախագահի աթոռին է նստած եղել։ Եվ սա կարծում եմ խնդիր է։ Իսկ ընդհանուր առմամբ կրկնում եմ, ամբողջ բանակցային գործընթացը ես հույս ունեմ մի օր կգա, երբ որ կարելի կլիներ նաև հրապարակել, գուցե ավելի շատ մանրամասներ, պետք է վերլուծվի, այո, որովհետև ըստ իս մենք 98 թվականի դրությամբ ունեցել ենք 2 ընտրություն, կամ գնալ զիջումների եւ փորձել հասնել խաղաղության, կամ չգնալ զիջումների եւ հզորանալ եւ հետեւաբար պատրաստվել պատերազմի, մենք արել ենք ոչ մեկը, ոչ մյուսը։ Ձեր օպոնենտները ասում են, պատերազմի շուրջ 3 ամիս է անցել եւ գերիների հարց ամբողջականապես չի լուծվել։ Հայտարարության կետերի շահ Հայաստանի չեն կատարվում, հետեւաբար Նիկոլ Փաշինյանը բանակցող չէ, մեզ ուրիշ բանակցող է պետք։ Ունեք հակադարձում կամ գուցե համակարծիք եք։ Համակարծիք չեմ, մեզ ուրիշ բանակցող է պետք, հաստարկին իմ հակափաստարկը շարունակում է մնալ նույնը, ուրիշ բանակցող է պետք, եկեք ընտրություն անենք, եթե ժողովուրդը կորոշի, որ դուք ճիշտ եք եւ ուրիշ բանակցող է պետք, կլինի ուրիշ բանակցող, եթե ժողովուրդը կորոշի, որ ներկայիս բանակցողը բավարարում է, ուրեմն չի լինի այլ բանակցող, կլինի նույն բանակցողը։ Ինչ վերաբերում է գերիների հարցին, կրկին այստեղ պետք է հիշել, թե այդ ռազմագերիներին ով է պահում։ Ադրբեջանը։ Ես օրինակ երբեմն, երբ որ կարդում եմ ընդդիմադիր գործիչների հարցազրույցներ կամ որոշ լրատվականների վերլուծություններ, ինձ մոտ տպավորություն է, որ իշխանության ձեռքերում է, այսինքն կառավարության ձեռքերում է, կարող է հենց վաղը վերադարձնել ռազմագերիներին, բայց չի վերադարձնում։ Այո, կա կոնկրետ խնդիր, Ադրբեջանը պարտավոր է ըստ եռակողմ հայտարարության վերադարձնել բոլոր ռազմագերիներին եւ այլ պահվող անձանց, մի մասին վերադարձրել է, մյուս մասին դեռ ոչ, եւ այս առումով մենք պետք է մեծացնենք միջազգային ճնշումը Ադրբեջանի վրա, որպեսզի սա տեղի ունենա եւ այդ ճնշման դրսևորումները արդեն իսկ տեսնում ենք ԵՄ ներկայացուցիչի հայտարարություն, ԵԽՎ-ում տարբեր հայտարարություններ եւ նաեւ ընդունված բանաձև, որում կոչ է արվում եւ տարբեր այլ գործիչների հայտարարություններ, այսինքն այս ճնշումը պետք է մեծացվի, բայց ռազմագերիների վերադարձը մեր համար մեկ առաջնահերթությունն է շարունակում մնալ։